մեծամասնությունը պետական պաշտոնյա չհանդիսացող մարդ է։ Հաջորդ հարցը Հռիփսիմե Ջեբեջյան։ Պարոն Փաշինյան, գործընկերներից կապված է դիրքորոշումը, ճիշտ է, մեր գործընկերներից Ժողովուրդ թերթին զրկել են հավատարմագրում Ազգային ժողովի Հայկ Գրիգորյանի հարց տալու։ Որպես լրագրող խմբակի ինչ դիրքորոշում ունեք նման դեպքերի հետ կապված։ Հաջորդը, դուք 2019-ի օգոստոսին Ստեփանակերտի հրապարակում ժամանակ հայտարարեցիք, անուններ հնչեցնում, ասում էիք, որ եթե հայկական կապիտալը հայրենիք չունի, ապա ինչու են Ռուբեն Վարդանյանը, Վարդան Սերմաքեշը, Սամվել Կարապետյանը միլիոնավոր դոլարների ներդրումներ անում Հայաստանում և Արցախում։ Դուք այնտեղ մեծ ոգևորությամբ հորդորում էիք, ասում էիք, անուն առ անուն այս մարդկանց պետք է հիշենք և հորդորում էիք ծափ տալ, եթե մոռացել եք ձեզ բանը, ես կարող եմ ձեզ կարճ մի պահ ուղղակի միացնել, տեսեք։ Ինչի կարճ, երկար միացրեք, լսենք։ Չէ, ոգևորության պահ է։ Էս արագացրեցեք դրե։ Հա։ Շատ արագացրեք, որ ավելի բան տպավորիչ ինչ։ Բայց հաստատ ավարտեցիք, էլ չեք ուզում միացնենք։ Ովքեր ներդրումներ են անում այսքան միլիոնավոր դոլարների Հայաստանում և Արցախում։ Ծափ տվեցին մարդիկ, ուրախացան գնացին տներով։ Հետո շուտ ժամանակ անց դուք գրառում եք անում, ասում եք, հեսա քեզ կմիջամտեմ մեր ձևով ստահակ, Սամվել Կարապետյանի բարերարը վերցնում եք քչակերտների մեջ, այլևս այդ մարդը չի համարվում բարեգործ ու բարերար։ Սամվել Կարապետյանը հայտնվում է բանտում, Ռուբեն Վարդանյանը վարքի բանտում։ Սրանից հետո մենք տեսանք, որ սուտ պարոնային սուտակում երեկ այսպիսի նույն ոգևորությամբ դուք ասում եք, որ ծափ տան այն նույն 10 եպիսկոպոսներին, որոնք դավաճանել են վեհափառ հայրապետին, թիկունքով են շրջվել նրանց և արդեն ձեր կենցաղայրում հայտնվել, ինչ-ինչ հանգամանքների բերումով, երբ եք ձեր ձևով միջամտելու և արդեն այդ 10 եպիսկոպոսներին երբ եք տեսնելու բանտերում։ Դուք ներողություն եք խնդրում Հիսուս Քրիստոսին նրան մենակ թողնելու համար, երբ եք ներողություն խնդրելու, ավելի ճիշտ ոչ թե ներողություն խնդրելու, այլ այս դեպքում պատասխանատվության ենթարկվելու նրա համար, որ բազմահազար ձեր քաղաքացիներին իրենց վշտի հետ մենակ եք թողել։ Նրանք այդ վիշտը ապրել են ձեր որոշումների հետևանքով։ Կառավարության առաջ քիչ առաջ պարոն Փաշինյանը իր զոհված որդու լուսանկարը ձեռքին մի կին, արցունքը աչքերին փափագում է ձեր հետ հանդիպման համար, խաբեության զոհ է դարձել որդու գերեզմանակարի հետ կապված և այսպես տարբեր ատյաններով 3 տարի շրջում է, արդարադատություն չի տեսնում ձեր երկրում։ Ձեր հազարավոր քաղաքացիներ չեն տեսնում ձեր ներկայությունը իրենց կյանքում լավ առումով, դրական առումով, ոչ թե բացասական։ Երբ եք պատասխանատվության ենթարկելու այդ քաղաքացիներին մենակ թողնելու համար։ Ուրեմն նախ ասեմ ես, որ ես զոհվածների, անհետ կորածների հարազատների հետ հանդիպում եմ այնպիսի պարբերականությամբ, որի մասին դուք պատկերացում չունեք, որովհետև մենք չենք լուսաբանում այդ հանդիպումները, որովհետև մենք չենք անում այդ հանդիպումները PR անելու համար։ Երկրորդը, ես ձեզ ասացի, որ այն օրվա երթին, օրինակ, այդ թվում եկեղեցիներում, պատարագների ժամանակ բազմաթիվ զոհված զինծառայողների հարազատներ են մասնակցում և նրանք հաճախ գալիս են իմ կոչով։ Դուք չեք նկատում այդ մարդկանց։ Ես այդ թվում ամեն օր քաղաքացիներից տասնյակ նամակներ եմ ստանում, տասնյակ նամակներ, եթե և պատասխանում այդ նամակներին, եթե հարկ լինի դա ապացուցել, դա նաև կարող եմ ապացուցել, և ես բոլոր այդ մարդկանց կարիքները գիտեմ, և գիտեք, ասում եք, դեպքեր կան, որ վարչապետը ուզենա էլ արդարադատություն չի կարող իրականացնել, և դա է ինստիտուցիոնալ պետությունը, երբ որ ինստիտուտները իրենց տեղում աշխատում են։ Չնայած մյուս կողմից ես տասնյակ նամակներ եմ վերահասցեագրում արդարադատության նախարարին, գլխավոր դատախազին, քննչական կոմիտեին, նրանց խնդրելով ուշադրություն դարձնել քաղաքացիների նամակներին եւ որևէ պատասխան կամ իրենց տալ, կամ ինձ ուղարկել որևէ ինֆորմացիա։ Իմիջիայլոց այսօր Facebook-ի էջում մի հատ բան էի գրել, քաղաքացիներ նամակ գրել ինձ, որ տենց խաբեության զոհ է դարձել, եւ ես ուղղակի ամենալավ արարքը համարեցի այն արձագանքը, որ Facebook-ից էջում դնեմ, մարդիկ կարդան, որ թե ինչ սխեմաներ են գործում եւ մի քիչ զգույշ լինեն եւ տենց հեշտությամբ չտրվեն վստահության, որ փողեր փոխանցեն, երկու անգամ 1000 դրամ ստանան, հետո դրա դիմաց միլիոններ փոխանցեն ու խնդրի առաջ կանգնեն։ Ինչ վերաբերում է մնացած պրոբլեմներին, ես նկատի ունեմ ամեն օր, բառացիորեն ամեն օր, ես տասնյակ քաղաքացիների նամակներ եմ պատասխանում։ Ես առավոտյան ժամը 5-ին արթնանում եմ ամեն օր եւ իմ առաջին գործը ամեն օր տեսնել, թե քաղաքացիները ինչ նամակներ են գրել ինձ, եւ ես հաղորդակցության մեջ եմ, այդ թվում զոհվածների ընտանիքների հետ, այդ թվում քաղաքացիների հետ, խաբեության զոհ դարձածների հետ։ Ես չեմ կարող ասել, որ նրանց բոլոր բարձրացրած հարցերին լուծում տալիս են, որովհետեւ հարցեր կան, որոնց լուծման հեղինակը առաջնային ես չեմ, բայց որ ես ինձնից կախված անում եմ, որպեսզի մարդիկ իրեն մարդկանց հարցերը լուծում ստանան։ Օրինակ կան ընտանեկան պրոբլեմներ, որ վարչապետը ինչ գործ ունի ընտանիքի ներսում տեղի ունեցող իրադարձության։ Մի տուն ունեն, երկու աղբեր չեն կարող կիսեն։ Լավ, վարչապետը պետք է գնա մեկ էլ սկսի տներ կիսելով զբաղվել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ինչ վերաբերում է իմ ելույթին, գիտեք, այդ ելույթը հայտնի է, հրապարակային է, ես դրան բազմիցս անդրադարձել եմ, բայց իմիջիայլոց ասեմ ձեզ, շատ լավ առիթ տվեցիք։ Այդ ամեն ինչը ես այդ թվում ինչի համար էի ասում։ Այդ թվում նրա համար, որ հավատում էի, որ ահա Հայաստանում տեղի են ունեցել քաղաքական վերափոխումներ, ժողովրդավարություն, եւ կարելի է ազգային նպատակների շուրջ համախմբել Սփյուռքի ներուժը։ Հետո Սփյուռքի ներկայացուցիչները իրանք ինձ ուշադրություն հրավիրեցին մի փաստի վրա։ Ասացին, այդքան որ ասում ենք Սփյուռք, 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 եկեք նայենք, ես բառացիորեն հենց Սփյուռքի ներկայացուցիչն է ինձ, ես հետո դրա մասին խոսել եմ հրապարակայինորեն, բայց իրանք են ուշադրությունը հրավիրել։ Եկեք նայենք 92 թվից մինչև 2018 թվականը Հայաստան համահայկական հիմնադրամը առանցքային ինստիտուցիոնալ օղակն է Սփյուռքի հանգանակությունները հավաքելու։ Ինչքան է հավաքել եւ Հայաստանում ինչքան ներդրում է արել։ Հետո պարզվեց, որ այդ ամեն ինչը իրականում մեր բոլորի մոլորությունն է։ Կա տնտեսական հետաքրքրություն, կլինի ներդրում, չկա տնտեսական հետաքրքրություն, չի լինի ներդրում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած բարերարին, այդ նշած բարերարը թող էլեկտրաէներգիա ապահովեր։ Այդ իմ ասած մեխանիզմների գործարկմամբ է, որ գումարներ են գեներացվել այսպես ասած բարերարության համար։ Ոչ մեկ իր հաշվին բարերարություն չի արվի։ Այդ բոլոր բարերարությունները արվել են մեր հաշվին, սպառողների հաշվին։ Էլեկտրաէներգիայի մատակարարման մանիպուլյացիաների արդյունքում յուրացումների եւ գումարներ ձեռք բերելու, վարկեր վերցնելու տոկոսներով եւ տոկոսները մեր հաշվին փակելու հաշվին։ Ոչ մի բարերար էլ չկա։ Մոլորություն ա եղել դա։ Դա ձեր մոլորությունն է։ Ես կարծում եմ, կներեք, դուք բանը չեք հետևել բաներին, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստերին չեք հետևել, բա ո՞նց եք տենց բաներ ասում։ Ասինքն ենթադրենք հիմա թաքուն բաներ ասեմ, կասեք թաքուն բան, բա հեծը տվյալներ ա հրապարակում, հաղորդագրությունները, դուք այդ ամեն ինչին չեք հետևում։ Իսկապես շատ զարմանալի է, լուռ ա մամուլը, ոչ մի բան չի նկատում։ Այդ ինչի՞ չեք նկատում հետաքրքիրը։ Ի՞նչն է ազդում ձեր տեսողության վրա եւ լսողության վրա։ Հետաքրքիր է։ Եթե կարիք կա առողջության ապահովագրության համակարգը, հույս ունեմ, շահառու եք եւ կարող եք ձեր տեսողությամբ եւ լսողությամբ առնվազն չեկապ անել։ Դե այդ դեպքում հարցերը ավելի են թանձրանում, բա այդ ինչի՞ չեք նկատում, այդ ինչի՞ չեք լսում։ Ա, հենց այդ եմ ասում, դուք ուրիշ բան եք տեսնում։ Ուրիշ Հարգելի Շատ լավ։ գործընկերներ,